Ֆորտունայի եթերը շարունակվում է լրատվությամբ, բարև ձեզ։ Եվ այսպես Վանաձոր ջեկի աշխատակիցները 5 տարի փորձում են ստանալ 4 ամսվա աշխատավարձը։ Նրանք կրկին ցույցի են դուրս եկել, մարզպետ Արթուր Նալբանդյանն էլ լսել խնդիրների մասին ու փորձել օգնել։ Վաչե Մատինյանի ռեպորտաժը։ 5 տարի է անցել, ինչ Վանաձոր ջեկի աշխատակիցները չեն ստացել իրեն 4 ամսվա աշխատավարձը։ Գործարանը մինչ օրս ավելի քան 150 աշխատակցի չի վճարել մոտ 130 միլիոն դրամ աշխատավարձ։ Վանաձոր ջեկի աշխատակիցները կրկին հավաքվել էին Լոռու մարզպետարանի շենքի դիմաց, վերջինս եկել էին հանդիպելու մարզպետ Արթուր Նալբանդյանին, ակնկալելով, որ մարզպետը կառավարությունից տեղեկություն իմանա աշխատավարձերի վճարման մասին։ Մենք մեր աշխատավարձն ենք ուզում, մեր աշխատած, մեր այդ ածկի մրի մեջին։ Ես ձերի քրտինքը սրբելու ժամանակ չունենալու մեր աշխատած այդ ժամանակահատվածի մեր աշխատավարձը։ Ցուցարարները նշեցին, որ դիմել են դատարան, դատը շահել են, ոչ մի փոփոխություն չի եղել, անգամ դիմել են արդարադատության նախարարություն, իսկ վերջերս կառավարության ղեկավարի այցի ժամանակ աշխատակիցները փոխանցել էին իրենց նամակը և ցանկանում էին ճշտել, թե արդյոք արձագանքներ կան, թե ոչ։ Ճարաժում լուսման առաջարկ չկա, հիմա եթե նամակին պատասխանի գրեր, որ համբեր է քննարկում եւ այլը, այդ նամակի պատասխանն էլ ձեզ հաստատ ձեռք չեր տալու։ Վերջերս Նայրիտ Գործանի աշխատակիցները հավաքվել էին կառավարության շենքի դիմաց եւ իրենց պահանջի հետ մեկտեղ ներկայացրել էին նաեւ Վանաձոր ջեկի աշխատակիցների պահանջը։ Կիմպրոմցիներն էլ որոշել են մոտորերես միանալ նրանց եւ հանդիպել էներգետիկայի եւ բնական պաշարների նախարարի հետ։ Նման հանդիպում մարզպետի նախաձեռնությամբ կազմակերպվել էր, սակայն ցուցարարները անհայտ պատճառով չէին գնացել։ Արթուր Նալբանդյան այս անգամ հրաժարվեց այս հարցով խոսել նախարարի հետ, պատճառաբանելով, որ լուրջ չէ պայմանավորվածությունից հրաժարվելը, առավել եւս նոր հանդիպում խնդրելը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք Ֆորտունայի եթերում, շարունակվում է Վանաձորը սրտում հեռուստանախագիծը, այսօր Վանաձորը սրտում Կարեն Պարավյան։ Կարծում եմ բոլորս քաղաքի բոլոր բնակիչները պետք է իրենց ներդրումը ունենան մեր քաղաքի զարգացման համար, մեր քաղաքի բարելավման համար, կանաչապատման մաքուր պահելու համար։ Ամեն ոք արտադիշ չի, որ տվյալ մարդը ինչ-որ պաշտոն զբաղեցնի կամ պատասխանատվություն կրի ինչ-որ մի ոլորտի համար, ինչ-որ մի ուղղությամբ, բոլորս պարտավոր ենք մեր քաղաքի համար մտածենք։ Մաքուր քաղաք լինի, գեղեցիկ քաղաք լինի, կանաչապատ լինի։ Բոլոր վանաձորցիները պատասխանատու են քաղաքի այսօրվա և վաղվա համար։ Քաղաքը բոլորիս ժառանգությունն է, Վանաձորը արժեք է, որը հաղթահարելով բազմաթիվ դժվարություններ հասել է մեզ, պատկանում է մեզ։ Սիրո քաղաքը շնացնելուց հետո միայն պետք է փոխանցվի եկող սերունդներին։ Դժվարությունները անհաղթահարելի չեն, առկա խնդիրները քաղաքից խլել են գործարաններ, շենքեր, շինություններ, բայց գլխավորը, անսպարսերը քաղաքի նկատմամբ պահպանվել է։ Սեր, որը պետք է հավերժի, պետք է մշտապես տիպիկ գործել ու ներդնել առավելագույնը հանուն ցանկալի առաջընթացի, որն իրենից ենթադրում է գրավիչ միջավայր անգամ նրանց համար, ովքեր թեկուս հասկանալի պատճառով հեռացել են իրենց սիրելի բնորանից։ Ուզում եմ քաղաքը տեսնեմ մարդաշատ, որքան բնակության թիվը մեծանա, այնքան օրստորե քաղաքը կգնա դեպի զարգացման։ Գլոբալ հարցերի լուծման համար պետք են շատ հանակային մարդկանց կարծիքներ, որը նաև ես հենց համարում եմ այդ թիմային աշխատանքը, որ ամեն ոք իր վրա պետք է պատասխանատվություն վերցնի, որ իր խոսքը, իր միտքը շատ կարևոր է։
Սիրտը բաց, հոգին մաքուր, միտքը ստեղծագործ, բազուկը ամուր, ահա այսպիսին են վանաձորցիները։ Եվ որ չափազանց կարևոր է, այդ ամենը համեմված է անկեղծությամբ, որը լիարժեք է դարձնում վանաձորցու կերպարը։ Վանաձորցու տունը կանաչ քաղաքը հենց վանաձորցու նման է։ Քաղաքն ու քաղաքացին կարծես անբաժանելի մասնիկներ են, որոնց համախմբում են հին ու նոր արժեքները։ Ամեն տարածքի ժողովուրդ իր կոլորիտն ու իր բնավորությունը, իր հյուրընկալությունն ունի։ Ամենակարևորը վանաձորցիները շատ հյուրընկալ ժողովուրդ են եւ անկեղծ հյուրընկալ են։ Կարեն Պարավյանը ծնվել է Կիրովականում, ինժեների ընտանիքում, դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է Հայաստանի Պետական Ճարտարագիտական Համալսարանի վանաձորի մասնաճյուղի շինարարական ֆակուլտետը։ Հայկական բանակում ծառայելուց հետո սկսել է զբաղվել անհատ ձեռնարկատիրությամբ, հիմնադրել է Կարեն Պարավյան ձեռնարկությունը, որը հաջողությամբ գործում է վանաձորում, լավ պայմաններով աշխատատեղեր ստեղծում մեծ թվով վանաձորցիների համար։ 2005 թվականից վանաձոր համայնքի ավականու անդամ է։ 2008 թվականին Հայաստանի Գիտության և Կրթության Ակադեմիայի կողմից գործողվել է Բուլղարիա, որտեղ ստանալով նոր գիտելիքներ, փորձը հաջողությամբ փոխանակելով հարազատ քաղաքում, մասնավորապես ավականու ինստիտուտում։ 2009 թվականին ընտրվել է Վանաձորի բազմաբնակարան շենքեր և բակեր հիմնադրամի գործադիր տնօրեն։ Այս ընկերությունը ամենօրյա աշխատանքով բազմաթիվ որակարգային խնդիրներ է լուծում քաղաքում։ Երբեք չմտածել քաղաքը լքելու մասին, շարունակել ծառայել Վանաձորին ու վանաձորցուն, հիմքում ունենալով հայրերի ու պապերի դաստիարակությունը։ Յուրաքանչյուր վանաձորցի պարտավոր է սերս սերմանել սերունդների մեջ դեպի հարազատ քաղաքը, քաղաք, որին մեկ բառով կոչում ենք Վանաձոր, որն իր մեջ ամփոփում է իր զավակների ճակատագրերը, Խարաքիլիսայի ու Կիրովականի հարուստ պատմությունն ու ապագայի նկատմամբ մեծ հավատը։ Ինչպես մեր ծնողները մեզ համար օրինակ են ծառայել, որ սիրենք մեր ծննդավայրը, սիրենք մեր տունը, սիրենք մեր ընտանիքը, լավ ընտանիք ունենանք, լավ երեխեք ունենանք, դաստիարակենք, կրթության տանք, մենք նույնպես պետք է շարունակենք նրանց գործը և նույնպես օրինակ ծառայենք մեր երեխաների համար, որ մենք նույնպես սիրում ենք մեր քաղաքը, մեր ծննդավայրը, մեր թաղամասը, մեր քաղաքի բնակիչներին։ Կանաչ քաղաք, իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, լուսո պայծառքով ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։ Այսօր նշվում է Արցախի անկախության 25-րդ տարեդարձը, որը նշանավորվել է նաև Վանաձորում։ Մանրամասները Անահիտ Կարապետյանից։ Արցախի անկախության օրվա կապակցությամբ Լոռու մարզի երկապակամավորական միությունը միջոցառում էր նախաձեռնել եւս մեկ անգամ խոսելու, կարևորելու ու գնահատելու այն քաջորդիների սխրանքները, ովքեր կյանքի գնով են պայքարել Արցախի ու Հայաստանի Հանրապետության անկախության ու խաղաղության համար։ Գոգայաց թեմի առաջնորդը ներկաներին միաձայն աղոթելու պատգամ տվեց հերոսների հոգիների հանգստության համար։ Ես զոհվածների, նահատակվածների ընտանիքներին հորդորում եմ, երբեք չտխրեք, որովհետև դուք իրավունք չունեք տխրելու, քանզի ձեր հարազատները այնպիսի վեհ գործ կատարեցին, որ մենք այստեղ կանգնածներիցս շատերը չարեցին։ Դուք հպարտանալու իրավունք ունեք, պարծենալու իրավունք ունեք, արժանապահել ապրելու իրավունք ունեք, և դուք քայլում եք փողոցով, և կամ ձեր որդիները, կամ նահատակների որդիները, մեր ժողովուրդը ամենայն զսպվածությամբ, հարգանքով պետք է մոտենան ձեզ և ձեզ ողջունեն։
Ներկաների շարքերում նրանք են, ում զավակները պայքարել են անկախության, հայրենի հողի պաշտպանության համար։ Նրանք են, ովքեր կամավոր մեկնել են ռազմաճակատ, ովքեր հերոս դարձան Արցախյան հողի գոյամարտում։ Միջոցառումը կայանում էր Բելգիայի հայ համայնքի վանաձորցի ներկայացուցիչների աջակցությամբ, ովքեր հայրենիքի պաշտպանության համար իրենց կյանքն են զոհել, ովքեր Արցախի անկախության համար հերոսաբար նահատակված տղաներն են, նրանց ընտանիքներին իրենց աջակցությունն էին բերել վանաձորցի բարերարները։ Լոռու մարզային երկրպագամավարական միության նախագահի գլխավոր մաղթանքը խաղաղությունն է, որ ամեն մի օր է Արցախյան ու Հայաստանի հարաբերություններում խաղաղ բացվի։ Նախաձեռնությունը հիմնականում կայացավ իմ ընկերների կողմից, ովքեր եկել էին Բելգիայից, նախկին վանաձորցիներին։ Ուղղակի օրը որոշեցինք այսօր, քանի որ այսօր Արցախի անկախության օրն է եւ որոշեցինք երկուսը միատեղ ենք։ Զգացողությունը նույնն է, հող ունի պաշտպանության կարիք եւ այդ հողը պետք է պաշտպանվի։ Խաղաղությունը գլխավոր մաղթանքն է հավերժ խոնարհում խաղաղության համար պայքար մղած հայրենիքի հիշատակի առջև։ Յուրաքանչյուր հայի պարտքն է սա։ Վանաձորի նոտարական գրասենյակի նոտար Մամիկոն Ասլանյանը ևս միացել է նախաձեռնությանը։ Ասում է, որ իր որդու հետ է եկել միջոցառմանը, քանի որ 2 տարի հետո իր զավակը ևս կմեկնի հայրենի հողը պաշտպանելու եւ տոնը ևս մեկ անգամ նախը պարտանալու, հետո նաեւ ավելի ամուր կանգնելու զգացողություն է տալիս, ասում է վերջինս։ Հայաստանի 3-րդ հանրապետության գոյության հիմնական գրավականը ու պահպանման հիմնական գրավականը դա Արցախի ֆակտորն է։ Առանց Արցախի գործոնի չկա Հայաստան եւ առանց Հայաստանի գործոնի չկա Արցախ։ Ես այդ համոզմանն եմ եւ դատապարտելի ու կստմնելի են այնպիսի փորձերը, որոնք երբևիցե կփորձեն սեպ խրել Հայաստանի եւ Արցախի ժողովրդների միջեւ։ Միջոցառման շնորհավորանքով ու շնորհակալական խոսքով հանդես եկավ նաև փողմարզպետ Արսեն Դարփինյանը, տոնական ցերեկույթն ամփոփեցին հորովելցիները, որից հետո ընտանիքները ստացան բարերարների աջակցությունը։ Անահիտ Գապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մեր հաջորդ տեսանյութը վանաձորի 24-րդ դպրոցից է, այնտեղ միջոցառում է տեղի ունեցել նաև այսօր։ Նախորդային առաջին զանգը հնչեց նաև Վանաձորի 24-րդ միջնակարգ դպրոցում, ազդարարելով նոր ուսումնական տարվա մեկնարկը։ Առաջին անգամ դպրոց ոտք դրած փոքրիկներին հյուրընկալվել էր Վանաձորի ավականու անդամ դպրոցի խորհրդի նախագահ Սերյան Ղամբարյանը, ով ավանդույթի համաձայն դատարկաձեռն չէր։ Ուսումնական տարվա մեկնարկը 24-րդ դպրոցում հագեցած էր անակնկալներով։ Այսեն այն նպատակն է, ինչ տրամադրությամբ այսօր իրենց գրել են իրենց ծնողները կամ պապիկները, դադիկները։ Շնորհակալ եմ։ Գիտելիքի օրվան հաջորդեց Արցախյան ազատագրական շարժման ժամանակ զոհված Ռոստոմ Պողոսյանի հիշատակին նվիրված միջոցառումը, որը կազմակերպել էին դպրոցի 9-րդ դասարանի աշակերտները դասղեկ Նարինե Գալստյանի գլխավորությամբ։ Դեռ 2016-ի հունվարի 28-ին 8 դասասենյակ անվանակոչվեց հայրենիքի համար իրենց կյանքը զոհաբերած հերոսների անուններով։ Ռոստոմ Պողոսյանի անունը գրող դասասենյակում էլ անցկացվեց միջոցառումը, որտեղ հերոսի ընտանիքի և դպրոցի տնօրինության աջակցությամբ ստեղծվել էր Փարքի անկյուն, վերանորոգվել և կահավորվել էր դասասենյակը։ Երեխաների մեջ դեռ վաղ հասակից սերմանում ենք սերը հայրենիքի նկատմամբ, նրանց մեջ սերմանում ենք այն ամուր կամքն ու ոգին, որը մեզ փրկել է տարիներ շարունակ և մեր ամուր ապագան է կերտում։ Միջոցառմանը մասնակցում էին 9-րդ դասարանի աշակերտները, դպրոցի տնօրենից աշխատակիցներից զատ միջոցառմանը ներկա էին հերոսի հարազատները։ Աշակերտները ներկայացրեցին հերոսի կենսագրությունը, անցած ճանապարհը, ինչպես նաև կատարեցին հայրենասիրական ստեղծագործություններ։ Բնականաբար պետք են երեխաների համար, որ տեսնեն և նրանք հայրենասիրական քայլեր կատարեն։ Ռոստոմ Պողոսյանը սովորել է հենց այս դպրոցում, ուստ իր անվամ դասասենյակ ունենալը մեծ հպարտություն է դպրոցի համար։ Դպրոցի տնօրեն Հասմիկ Հովսեփյանի խոսքով աշակերտների մեջ ռազմահայրենասիրական դաստիարակությունը սկսվում է, երբ նրանք առաջին անգամ ոտք են դնում դպրոց։ Այսօրվա միջոցառումը, նախորդ ուսումնական տարում մեր ունեցած դասարանների անվանակոչման միջոցառումները ունեն մի գերագույն նպատակ. Առաջին դասարան ոտք դնող 6 տարեկան երեխայից մինչև
դպրոց ոտ կտնող, ցանկացած ծնող, տատիկ եւ պապիկ, առաջին հերթին հիշողությունը պետք է լինի մարդու անունի հանդեպ։ Հիշողությամբ մարդու մեջ պետք է անցնի դաստիարակչական այն աշխատանքը, որ տվյալ մարդու ասած ուղին պարտադրում է, ենթադրում է նրա հանդեպ ունեցած հարգանքի տուրքը։ Հերոս Ռոստոմ Պողոսյանի ընտանիքը միշտ կանգնած կլինի դպրոցի եւ հերոսի անունով անվանակոչված դասարանի աշակերտների բոլոր նախաձեռնությունների կողքին եւ կաջակցի դրանց իրականացմանը։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կանխատեսումները կարճատև դադարից հետո են Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մաղթում հաճելի հանգստյան օրեր։Մարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին. Լոռու մարզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 23 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 12 ցերեկ մինչև 17 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը սպասվում է 15 ցերեկ մինչև 20 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 14 ցերեկ մինչև 18 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 15 ցերեկ մինչև 17 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 17 ցերեկ մինչև 23 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը կդիտվի 16 ցերեկ մինչև 31 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 3-ին օրվա երկրորդ կեսին նաև երեկոյան և գիշերային ժամերին սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կնվազի 1-2 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։